Բարև ձեզ, Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Լինելով Թուրքիայում, դուք չդատապարտեցիք Էրդողանի կողմից հայ երեխաների սպանությունները, Հայկ Բաբուխանյանն արձագանքել է Ուկրաինայի նախագահին։ Փոփոխությունները իրավիճակին համահունչ չեն, քաղաքապետը կունենա նոր տեղակալ։ Իրանի վերջին զգուշացումը Ադրբեջանին և Թուրքիային։ Եթե չբարձրացեցինք զգոնությունը, առողջապահական համակարգը կատվածահար կլինի։ Պետք է պայքարենք աղանդների դեմ հիմա, որովհետև պատերազմից հետո էլի ուշ է լինելու։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Ուկրաինայի նախագահ Զելինսկին իր Facebook-ում պատասխանագրել Մոսկվա բնակարան ռեժիսոր Սարիկ Անդրեասյանին, Զելինսկին հերքում է Անդրեասյանի մեղադրանքը իրեն և իր ղեկավարած Ուկրաինային Ադրբեջանի ֆոսֆորային ռումբեր մատակարարելու մեջ։ Ավելին նա ասում է, թե դրանք կեղծ տեղեկություններ են, որոնք իբր մշտապես տարածվում է Ուկրաինայի վերաբերյալ և ուկրաինական հին մայդանական ավանդույթով մեղքը գցում է ռուսների վրա, թե այդ կեղծ տեղեկությունները նրանք են գցում ինֆորմացիոն դաշտ։ Սիմ կուսակցության նախագահ Ղրիմի բարեկամներ հայկական ակումբի ղեկավար Հայկ Բաբուխանյանն արձագանքել է Ուկրաինայի նախագահի պատասխանին և շեշտել. Անկախ նրանից, մասնավորապես ֆոսֆորային ռումբերը Ադրբեջանին տվել են ուկրաինացիները թե ոչ, էության մեջ հարցը չի փոխվում, քանի որ վերջին շրջանում, ինչպես նաև տասնամյակներ շարունակ, ինչպես և առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, ուկրաինացիներն Ադրբեջանին մատակարարում էին բազմաթիվ զինատեսակներ, և մեկ զինատեսակ ավել, մեկ զինատեսակ պակաս տվյալ դեպքում սկզբունքորեն հարցը չի փոխվում։ Ավելին, զենք մատակարելուն զուգահեռ Ուկրաինան մշտապես և միանշանակ քաղաքական դաշտում պաշտպանում էր Ադրբեջանի ռազմատենչությունն ու ագրեսիվ գործողությունները։ Այնպես որ Զելինսկին իր միամիտ հայացքով ու թավշի աչքերով ինչքան էլ փորձի ձևանալ միամիտ և անտեղյակ, կան փաստեր, որոնք անժխտելի են։ Հայկ Բաբուխանյանը նշել է նաև, որ Ուկրաինայի իշխանությունները իր հանդեպ քրեական գործ են հարուցել միայն այն պատճառով, որ նա պնդել է և հիմա էլ պնդում է, որ Ղրիմի ժողովուրդը, ինչպես նաև Արցախը, ունի ինքնորոշման իրավունք, որ գաղութատիրական ժամանակները վաղուց անցել են և որ Ղրիմի ժողովուրդը, ինչպես Արցախի ժողովուրդը, արտահայտել են իրենց կամքը միջազգային օրենքներին համապատասխան։ Սիմ կուսակցության նախագահ Ղրիմի բարեկամներ հայկական ակումբի ղեկավարն ընդգծել է, քանի որ այս ճշմարտությունն ասելու համար ձեր պետությունը, պարոն Զելենսկի, ինձ փորձում է հետապնդել սուտ և կեղծ լուրեր տարածելով իմ մասին և քրեական գործ հարուցելով իմ դեմ, ձեր բոլոր խոսքերը ազնվության, արդարության և այլ կարևոր կատեգորիաների մասին չարժեն անգամ այն թուղթը, որի վրա գրված են։ Վերջում ասեմ, որ ընդամենը ձեր մեկ տողի հետ համաձայն եմ, բարոյականությունը չպետք է լինի կրկնակի իր համար և ուրիշների, բայց այդ տողը հղում եմ ձեզ։ Ազգային ժողովը 3 երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունեց տեղական ինքնակառավարման մասին և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքներում փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերը։ Այս փոփոխություններով նախատեսվում է, որ Երևանի քաղաքապետն այլևս ունենա ոչ թե 3, այլ 4 տեղակալ։ Այս մասին իրավունքը զրուցել է Երևանի ավական ու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաշակյանի հետ։ Նա մասնավորապես նշել է. «Նախ ասեմ, որ այս պահին եղած 3 տեղակալներից բացի կա նաև Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ, այսինքն արդեն իսկ քաղաքապետն ունի 4 տեղակալի հաստիկ»։ Բազմիցս խոսել եմ այն մասին, որ այն անմիջական հաստիկացուցակը, որը կա քաղաքապետինքից, ներառյալ խորհրդականները, օգնականները, իսկ խորհրդականների վրա ևս դրվում են ոլորտների կուրացիաներ, արդեն իսկ բավականին ուրճացված են։ Դրա համար այս փոփոխությունները, կարծում եմ, իրավիճակին համահունչ չեն։ Փոխանակ մենք գնայինք օպտիմալացումների, ընդհակառակը ևս մի հաստիկ է ավելացվում, որը ցանկալի չէ, ու հասկանալի է, որ այն լրացուցիչ բեռ է լինելու բյուջեի համար։ Իրանի հոգևոր գերագույն առաջնորդ Ալի Խամենին, անդրադառնալով Արցախ-ադրբեջանական պատերազմին, շեշտել է, որ այն ցավալի իրադարձություն է, որը սպառնում է տարածաշրջանի անվտանգությանը և պետք է հնարավորինս արագավարտվի։ Նա մասնավորապես ընդգծել է, որ տարածքները պետք է վերադարձվեն Ադրբեջանին, իսկ այդ շրջաններում ապրող հայերի անվտանգությունը և խաղաղությունը պետք է երաշխավորվի։ Թե արդյոք սա հակայական մոտեցում չէ բարեկամական տրամադրված Հարևանի կողմից, իրավունքը պարզել է Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի դասախոս իրանագետ Ահարոն Վարդանյանը։
Իրանի տեսակետը։ Իրանի հոգևոր գերագույն առաջնորդը նշել է տարածքների ազատման մասին, բայց պարզ չէ, թե ինչ տարածք նկատի ունի, որովհետև պարսկերեն սկզբնաղբյուրում ոչ Հայաստանի, ոչ Ղարաբաղի անունը չի տվել, այլ պարզապես նշել է հայրի անվտանգության մասին։ Այդուհանդերձ, իհարկե, պարզ է, թե ինչի մասին է խոսքը։ Ըստ էության, նա արտահայտել է մադրիդյան սկզբունքները կամ այն, ինչը պնդում էր ԵԱԿ-ի Մինսկի խումբը, որի շուրջ բանակցություններ էին տարվում։ Այս առումով Իրանի հոգևոր առաջնորդի խոսքում նորություն չկա։ Իր խոսքում կարևորն այն է, որ անդրադարձ է կատարել ահաբեկիչների ներկայությանը։ Նա նշել է, որ ահաբեկիչների ներկայության մասին թեպետ որոշները ժխտում են և հերքում, սակայն իրենք ունեն հավաստի տեղեկություններ։ Իր ձևակերպապ այս ժխտողները և որոշները ասելով բնականաբար նկատի ունի Թուրքիային և Ադրբեջանին։ Փաստորեն, Իրանի հոգևոր առաջնորդն այս երկու երկրների ղեկավարներին էլ ասաց, որ նրանց խոսքերը սուտ են, իսկ իրանական վստահելի աղբյուրները հստակ տեղեկություններ ունեն ահաբեկիչների ներկայության մասին, ինչն Իրանի կարմիր գծերից մեկն է։ Փորձել ենք մասնագիտական տեսանկյունից զրուցել առողջապահության նախարարության ոչ վարակիչ հիվանդությունների և ներհիվանդանոցային վարակների համաճարակաբանության բաժնի պետ Ռոմելա Աբովյանի հետ։ Մանրամասներ դիտեք տեսանյութում։ Ասենք, որ համաճարակային առումով բավականին լարված իրավիճակ է, օգոստոսի վերջից սկսած մենք իհարկե ունեինք որոշակի դեպքային աճ, բայց ռազմական դրության պայմանավորված դեպքերի թիվը կտրուկ է աճում, ինչը պայմանավորված է նրանով, որ բոլորը գրեթե ամսի 27-ից է ի վեր ցին ավելի շատ ուշադրությունը սեղմեց դեպի արտաքին թշնամին և նվազեց գոնությունը մարդկանց դեպի անվտանգության կանոնների պահպանումը, ընդհանուր մինչև այդ կանոնների չպահպանման գործընթացը, ինչը և ուրեմն արտացոլվեց այդ դեպքանության աճի վրա, այսինքն մենք օրական կտրվածքով միջինում 200-300 դեպքի աճ ենք ունենում, ինչը բացարձակ անխապեցելի չէր, և ինչ պետք է անենք, արդեն իսկ բազմիցս առողջապահության նախարարությունը հորդորել է, որպեսզի շատ ավելի զգոն լինենք այդ անվտանգության կանոնների պահպանման ուղղությամբ, մասնավորապես բաց տարածքներում և փակ տարածքներում դիմակի կրման գործընթացին, ձեռքերի ապահովման և սոցիալական հեռավորության պահպանման նկատմամբ, և եթե մենք միասնական այդ կանոնները պահպանենք, բնականաբար մենք կարող ենք կազմակերպել իրավիճակը, մենք արդեն ունենք ավելի բարձր թվեր մանրամասնիկին, մենք ամրամասնիկին ունեցել են 700 մի փոքր ավել դեպք, դա մեր ամենաբարձր ցուցանիշներ, ամենաբարձր բացարձակ թիվն է դեպքերի առումով, որից հետո մենք սկսեցինք պարտադիր դիմակ կրելու պարտադիր պահանջ մտնելուց հետո ուղիղ 24-28 օր անց մենք ունեցանք դեպքերի կտրուկ նվազում։ Եվ նույն իրավիճակը ստեղծվեց, հակառակ իրավիճակը ստեղծվեց, երբ որ ամսի 27-ի արդեն սկսեցին ոչ մեկ չպահպանել այդ կանոնները և մասնավորապես դիմակ գրեթե ոչ մեկ չէր կրում, ուղիղ 10-14 օր անց մենք ունեցանք կտրուկ դեպքերի աճ։ Այսինքն մենք 2000 և ավել դեպք մեր ամռանդիկին չենք գրակել երբևէ։ Տիկին Աբովյան, նաև շատերը դուք ճիշտ նշեցիք, այլևս դիմակ չեն կրում, տրանսպորտն աշխատում է գերծանրաբեռնված, այսինքն սա է հենց հիմնական հա բուն ազդեցությունը այս վարակի տարածման տեմպերին։ Միանշանակ դարձել ապացուցված է, քանի որ մենք պետք է մոռանանք, որ այդ հիվանդությունը ունի բազմաթիվ անախտանշան դրսևորումներ, այսինքն մարդիկ ովքեր չունեն ախտանշան, չեն տեղեկացված, որ իրենք կարող են վարակի ապացուցված անակ։ Եվ այդ մարդկանց կուտակումները նույն հանրային տրանսպորտում դիմակ չկրելը կարող է ուղղակի բերել հատկապես փակ տարածքները, նույն հանրային տրանսպորտ դիտարկա որպես փակ տարածքը չկարողացողնակության համակարգ հնարավոր չի սոցիալական հեռավորություն պահպանել, և դիմակ չկրելու պարագայում միանշանակ, եթե ընդունենք օրինակ մեկ ուրեմն անախտանիշ անձ, ապա այդ անձը կարող է մեկից ավել մարդու վարակել։ Պետք է պայքարենք սրադեմ հիմա, որովհետև պատերազմից հետո էլի ուշ է լինելու, ինչպես ուշ եղավ 90-ականներին, երբ աղանդները պատերազմից օգտվելով եկան ու լցվեցին Հայաստան, ու մինչև հիմա դրա հետևանքներն են կրում։ Այս մասին զգուշացնում է ոչ ավանդական կրոնական կազմակերպությունից տուժած անձանց աջակցող դիալոգ ՀԿ նախագահ Ալմաս Մուրադյանը։ Այն ժամանակ շատերն էին մեղադրում, թե եկեղեցին ամուր չէր, քահանաներ չկային, աստվածաշունչ անգամ չկար, հիմա եկեղեցին ուժեղ է, բաց է շուրջօրյա, քահանաները ծառայում են գիշեր ցերեկ թիկունքում, ընտանիքներում առաջնագծում, վիրավորվում ու մահանում են, բայց մեկի տեղը մի քանիսն են լրացնում սահմանում։ Սակայն էլի պատերազմի թիկունքում ձևավորվում են արդեն տեղական արտադրության կեղծ քարոզիչներ, սնվող նույն հայտնի կազմակերպությունների փողերով, հիմա այլևս ձեռնտու չէ արտասահմանից քարոզիչ ուղարկել, տեղում են պատրաստում։
Մանրամասները կարդացեք իրավունք թերթի առաջիկա տպագիր համարում։